Իդեալական կերպարը ձևավորվում է ճիշտ ընտրված դետալներով, որոնք արտացոլում են անթերի ոչ նույն ճաշակը, անհատականությունը և արժեքները գնահատելու արվեստը։ Ցայր Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Բարև ձեզ, բարեկամներ, Տիգրան Մեծի Հովանու ներքո սկսում ենք մեր կիրակնօրյա հաղորդումը։ Պատկերացնում եք, կիրակին Տիգրան Մեծ և իհարկե ձեր բոլորի կողմից շատ սիրված ու սպասված աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանը մեկտեղում։ Բարև ձեզ։ Օրը բարի լինի։ Ինչ հետաքրքիր է Տիգրան Մեծ Լուսիա Հակոբյան։ Դե, ինչ որ կապ կա։ Ամբողջ աշխարհը միստիկա է։ Ամեն ոչ մի բանը պատական ավելներ չի, ոչ մի բառ անգամ, ոչ մի շարժում, անձրև գալը, կարկուտ ու արևը, ոչինչ այս աշխարհում պատահական չի։ Շատ ամեն ինչ արագ է կատարվում, անսպասելի, և ամենակարևորը ոչ ոք չի կարող ասել, թե հաջորդ վայրկյանը ինչ կարող է տեղի։ Իրոք չես կարող, որտեղ ամեն ինչ այդ տեզերքից վաղուց ծրագրավորված է։ 7 ամսական երեխա ծնվել է, 9 ամսական երեխա ծնվել է։ Ամեն ինչ լինելու է իր ժամանակին։ Մեծ է տարբերությունը 7 կամ 9 ամսական երեխաների ծննդին։ 2 ամիս։ Չի, հասկանալի է, բայց օրինակ ես ծնվել եմ 7 ամսական եւ ասում են անհամբեր եմ, բրավո։ Հա, այդտեղ ժողովրդացում է, տեսակ անհամբերնա չդիմացավ դուրս եկավ, բայց եթե տերը 9 ամսական դրել է, ինձ էլ հոգեվոր թիվա։ Հենց այնպես չէ, լիքը ամեն ինչ իր հունով գնա։ Այո։ Տեզերքի խախտում, օրենքի խախտում, ես չեմ ուզում անդադար ասեմ աստվածային օրենքներ, այո, աստվածային օրենքներ, բայց ասենք տեզերքի օրենքը խախտել չի կարելի։ Այդ արհեստական բեղնավորում, արհեստական երեխա ունենալ, արհեստական սեր ստեղծել, այդ թուղթու գրերն է, որը չեմ կարող դրանք չասել, արհեստական թուղթու գրեր անել, որպեսզի հաջողություն ունենա։ Ես վառեմ, այն վառեմ, որպեսի փող ունենամ ամուտը։ Լավ, Տիգիլի, Լուսիա, ասենք մեր ավանդական լուսնային օրվանը։ Սա էլ իր տեղ ունի, որ ես ասում եմ, քանի որ հիմա մենք երկորակում ենք և Յուպիտերով և արևով ինֆորմացիա նշանակում։ Ամբողջ տարին ամայրը տարուկես մենք ինֆորմացիաներ կլսենք, ես չեմ ուզում անդադար ասել, հիշում եք, որ ասեցի, ուզում եք հիշեք, ուզում եք մի հիշեք, հիմա ասում եմ։ Ես հիմա ասում եմ։ Ասում եմ, այո։ Հոգևորականների անկում ասել են, երկու տարի առաջ եմ ասել, որ կարելի է ժամանակ, ու հիմա էլ եմ ասում, պառակտում է գնալու հենց ամենամեծերի հետ, ու չի բացառվում, կարող է մեծ պատասխանատվություն լինի, բայց ինչ տեսել եմ, ասում եմ, երազել չեմ տեսնում, ռեկանոն պատմեմ, Մամիկոնյանն եկա, վերազում ասեց, չոքի, Վարդան Մամիկոնյանը։ Մտենց հեքիաթները ես չեմ կարում ընդունեմ, չնայած երազները իր բացատրությունն ունեն։ Չի բացառվում, դուրս կա։ Չի բացառվում ու կլինի ամենից արժանավորը մեր վիհապարով պետի լինի ու ես շատ սպասում եմ մայրաթորի բացմանը։ Այո, ես հիշում եմ, դուք մեկ տարուց ավելի ասում եք, երբ պիտի բացվի մայրաթորը, երբ պիտի բացվի։ Չնայած ասում են սեպտեմբեր, թե հոկտեմբեր, մի քիչ թեր հավատ եմ այդ հարցում դառել, որտեղ 3 տարի լսում եմ աշնանը դիպաց։ Նույն բանը, այո, ճիշտ է։ Դա աստված բացվի, դա աստված։ Սա էլ է միստիկա, ինքն էլ կույսը համաստեղությամբ ու կույսերի համարը հիմա այդքան լավ շրջան չի։ Հասկանալի։ Ու բոլոր գլուխները, այսպես ասեմ, ճակերտավորին ահավոր վրթոված ու զայրացած է մեր Հայաստանից վիճակին ու ես չեմ կարող չասել, որոր սպասում եմ, որ երբ պետի գամ հենց այստեղից, որտեղ սա բաց թիվի է, դուք էլ որպես մասնագետ պրոֆեսիոնալ արհեստավարժ, էլ ի՞նչ բարձեց ասեմ, և լրագրող, և մասնագետ ու համբերատար բոլորի ամեն ինչ, ես աթոռի վրա շատ մարդ նստեց, շատ բան խոսեց, դուք էլ համբերատար լսել եք։ Ինչի համար ինձ մեղադրել են։ Ինչ անեք, ձուկ եք համաստեղությամբ դատալիսան լռություն։ Ու ես չեմ կարող չասել, ասենք հա հիմա լուսնային օրերն ասեցի, լավ, այդ կարան կարդանել իմանամ, բայց ինչի որ ես հիմա ասում եմ, չեմ ուզում, որ սենց սուտ հայրենասերները լեն, որտեղ ես թոռներ ունեմ, ու ես ուզում եմ իրանք լավ խաղաղ երկրում ապրեն։ Ես էլ իմ տղաներն էլ ու իմ մտերիմները, որ ես շատ սիրում եմ,
չեմ ուզում, որ այս ցուտ հայրենասիրություն հիմա էլ շատ լարված շրջանակնում, որտեղ ամսի 6-ին եղավ շատ վատ նորալուսին, շատ վատ ու շատ վատ բաներ գնաց, քանի մարս մոլորակը խոյում է, ինչքան հիշում եմ այսի 1-ից սկսել, հիմա 10-12 դուրս կգա հունիսի։ Այս հրահարություններ, տեղի փոփոխություններ, իրար չհասկանալ, բայց ոչ պատերազմ, ասել եմ, որ պատերազմ չի լինելու։ Ու զայրութով կասեմ, փակեք ձեր բերաները, Հայաստանի մասին հերիքավատ բաներ ասեք, հերիքա, լինի քաղաքական գործիչ, լինի մեկնաբան, աստղաբան, թե տարոյալոգ, թե չգիտեմ ինչա լոգ, անգրագիտությունը ահավոր, նույն մոլորակներով առողջության, ես էլ եմ նայում աշխարի բոլոր աստղաբանները, ու ես կխնդրեմ ոչ մի ռուսի, Ռուսաստանում գտնվող ռուսների, ովքեր Հայաստանի մասին որևիցե պրոգնոզ կտան, մի լսեք, որտեվ սուտ է ամեն ինչը։ Դիտավորյալ հայերի մասին մի էլի ռուսի էր, անունը չեմ հիշում, կարևոր չէ, ուղղակի վերնագիրն եմ կարդում, Բագրատ Սերբազյանը ինչքան կտեվի Տարոյանամ, թե դու ինչ գործ ունես Բագրատի հետ, այ խախլուշկա։ Կամ Փաշինյան այսքան կտեվի, այսքան չի տեվի, սուտ է, Պավել Գլուբան էլ է սուտ խոսում։ Որտեվ ես այն ժամանակ, Ելցինի ժամանակ գիտեի իր հարած աշխատանք, հա պրոֆեսիոնալ է, բան չունեմ ասելու։ Բայց որ աստղաբան է, ինքու ամբողջ մագիա իր թերթ է, Տարակուլ Իրանն է, էլ կինը ոչինչ էլ է, դրամա էլ ընկան իր ակտերին չդիմացան բաժանվեցին, էդ էլ իրանց իրավունքն է։ Մի լսեք ոչ մի ռուսի հայի մասին, որևիցե մի բան Հայաստանի մասին ասել, որտեղ շատ բաներ վաճառված է ու սուտ է։ Չմոռանանք, որ Ռուսաստանում շատ օլիգարխներ կան, որոնց գումարներն ուղարկեցին այստեղ, որը շարժուն են, իրանք կանում են։ Ես օդի մեջ հայտարարություն երբեք չեմ անի, ինձ ինֆորմացիաները դրսից կոնկրետ մարդուց է գալիս, ով որ հավաքում է, որ ուղարկում է, եւ բաց հետ էլ ես աստրոլոգիան ավել եմ հիմնվում, քան սրանարա խոսակցության ու հատկապես լրատվականի բարբաջանքներին, որտեղ կեսից ավել սուտ է։ Ու ասել եմ էլ սկզբից, որ մայիսի 25-ին ինչ Յուպիտերը մտավ երկվորյակ, ասեցի, որ տեղեկատվությունները, մանիպուլացիաները սուտ է, ինքը օդի նշանա շատ թեթև նշանա, մենք պետք է նաև նրա հակառակ դրական կողմը նայենք, դա ինձ իլեկտն է, որը որ չկա։ Ու բլիզնյա, երկվորյակի դիմացի նշանա աղեղնավորն է, որ յուրաքանչյուր գործ, խոսք, արարք պետք ունենա իմաստ, եթե չունենա իմաստ, դա ոչինչ չի տալու։ Հիմա ամսի 6-ից, քանի որ շատ վատ նորալուսին էր ու ով իրեն ինչպես պահեց, սեպտեմբեր-հոկտեմբերին դրա պատասխանները կստանա։ Հիմա գնում է թոքերի, բրոնխների հետ կապված հիվանդություններ, ինֆեկցիաներ։ Եվ ոչ չեմ հիշում, այդ երբ ասեցի, այդ ինչ այդ խումբը ասերը շարասյունը, տաբրը, ինչ դուրս եկավ, այդ ժամանակից նայեցի, որ շարժումը տեղին չի լինելու, անիմաստ է, ինչ ծրագրեր իրանք ունեն, մի քիչ ինձ այդ քարկոծեցին, ես ուշադրություն չեմ դարձնում, որտեվ այդ ուղեղների չափը գիտեմ, ուստեղ էլ ուզում եմ անպայման ասեմ, ով որ Նիկոլի կողմն է, ով որ ԿՊԱ-ական է, ինչական է, չգիտեմ, դրանք բոլորը ուզում են, որ Հայաստանը կործանվի, ես այս հարցը ձեզ եմ տալիս, ու շատ բանն կա, որ այն կողմն է ընդունում, բոլորը թուրք են, ուզում են Հայաստանը կործանվի, ուզում են հողերը տան, ուզում են չգիտեմ, այդ բաներ են ուզում։ Հա, ես ոչ նրա կողմն եմ, ոչ նրա կողմը, բայց ես չեմ ուզում ոչ մի հող տամ։ Եթե ես վարչապետին չեմ փնովում, կեղտոտ բաները չեմ ասում, որ իմ ես հայրեն ասել, չեմ, թուրք եմ, կամ էդի թուրքս որն է, ինչքան էլ թուրք գոռաս, նրանք հաղթում են, որտեղ նրանք հզոր պետությունն ունենք, մենք ոչ մի բան չունենք, բացի չարախոստությունից և փողամորլությունից, ու թշնամուն էլ պետք չի հեռվից նայել։ Հիմա այն լրագրողները, բարձրաձայն ասում եմ, ովքեր սուտ բաներ են հանում գրոշների, թե չգիտեմ գրոշա, թե փողա, ստացան ու սկսեցին կեղտոտ բաներ դուրս տալ, իրանք շատ փիս պատիժներ կստանան, աշնանան, հիվանդություններն այդ պատիժները, քաղցկեղը գլուխ է բարձրացրել, այս հասարակությունը այն էլ հոգևոր մարդով, հոգևոր մարդով, որ այդ խումբը հետևի ստանում է ու շատեր առանց հասկու, վեր ենք անում եթերը, տեսակ մենք այդ շարժումը հաղթելու են կամպայն, չեն հաղթելու, իրանց ուզածը չի լինելու, իրանք սկի ծրագրեր չունեն, հետևներից անեկդոտներ ա պատմում, առակները լավ անում, հումորով մարդ ա, թող պատմի, այնքան իրան հարգել եմ, բայց
այդ մի մարդու շատ հոգևորականների անունը էլ խաղացվեց։ Ժողովուրդը եկեղեցուց հեռանում է, շատ սխալ բան են անում։ Շատ սխալ բան են անում։ Ով որ հիմա առանց մտածելու ուղղակի կեսը աշխատածնի կգնա, թվում է թե այդ շարժումը պետք է վարչապետ հանեն, իսկ իրանք որ եկան հողերը հետ են վերելու, Ղարաբաղը հետ են վերելու, ամեն ինչ լավ են անելու, ոչ։ Չպետք է խանգարեն, բոլորը պետք է զբաղվեն իրանց գործով։ Ու այդ այդպես գորգռալով կբերի վատ հետևանքների, այսքան օրը լավ մոլորակների պարատ պլանի այդ մոլորակների շքերթա, ու եթե հիմա մտան այդ ամբոխի մեջ ու չգիտեմ առանց հասկանալու, որտեղ մեծ ամաստությունը գնում է նարկոտիկը, ու առանց գիտակցելու բաներ կան, կարող է արյուն թափի, անմեղ զոհեր լինեն մի բարի պատճառով։ Երկվորակը կխփիտա, հակառակը հաղեղնավորնա, դա զենքնա։ Կողը իրարփոր տանակ մստեն, կողը քարով խփեն, ինչի համար չգիտես ինչի, չգիտես ինչ, այնպես որ չի կարելի հիմա, շատ երիտասարդ տղաներ մահացան, հերիքա մենք տղաների կորուստոլ ենանք, հերիքա ամսի 6 ահավոր օրեր, 41 տարեկա տղա, հիմա կա, հիմա չկա, ինֆակտ, ինչի համար։ Ժողովուրդ տահավոր լարված վիճակում է գտնվում, ահավոր, փոխանակ ժողովրդին հանգստացնեն, մի քիչ պատերազմից հետո, մի քիչ հանգիստ վիճակ գնում, եկ էլ մի բան էլի վեր են կանում, անում են, հերիքա էլի, այս շրհեղեղը հերիք, չի պետի հասկանակ էլի, այն կայծակները, որ խփելա տուն անտեղ արվեց, այս որտեղ էր բեզակալում կա էր ինչ էր պայթե, սրա ոչ մի բանը հենց էմ պես Սևանի մայրոպի վրա։ Հենց էմ պես չի ոչ մի բան, դեռ էլ է սպասվելու բաներ։ Բայց ինչ հիմա ռանգրագետ ուղեղ ասում, ինձ ընդդեղ գրում են, ինչ ես այտենց ասում, այդ ջրեղեղը սարկած էր, այտենց դունդուկ մարդ կլինի, աբսուրդ, Դուբայում էլ էր սարկած, Վրաստանում էլ էր սարկած, այս ինչով են մարդիկ մտածում, ես չեմ հասկանում, ջրեղեղը ո՞նց են սարկել, որտեպ տիրոչը զայրացրել են, աստուց հերացել են, են 20 թվականի ծեսկում, այս ամեն ինչը կատարվում աշխարհում, որտեպ տիրոչ կալը մոտեցել է, ապաշխարության շրջանը սկսվել է, հելը մեզ մոտ փառք է, ուրիշ երկրներ ավելի վատ բաներ է սպասվա, ամբողջ աշխարհը պատերազմական վիճակում է, թող խելքները գլուխները հավաքեն, հանգիստ խաղաղ ապրեն, հանգիստ խաղաղ ապրեն, որտեպ անիմաստ է, ու թող չվեկանան գորգռան, մենք հիմա հաղթում ենք, ոչ մի բան էլ չեն հաղթելու, ու էլի կկրկնեմ, ղեկավարին հանում են մի զանգով, ղեկավար նշանակում են մի զանգով, այս գորգռոց իմաստ չունի, դուք եք մեղք, ու մամաներ ձեր երիտասարդ տղաներին, ամուսներ, հենց ինքնետը գնացեք ձեր տուն, ձեր ընտանիքի դաստիարակությամբ, կրթությամբ սպառվեք, չի կարելի, անմեղ զոհեր կլինեն, պատերազմ չկա, բայց ես ինչ հիմա կատարվում է, դա կլինի, իմաստը, այն քուչից այն քուչային գնում, այն քուչայից այն քուչային գնում, հետո ինչ ուզում են թող ասեն ես իմ ելույթից, այն Արմանի ասած թքած ունեմ, թե ինչ կասի իր դատարկ ուղեղով, թող ոչ այդքան ինձանից հայրեն ասել չլինի, ես այնքան հնարավորություն եմ երկիրը լքելու, ավելի լավ հանգիստ խաղաղ ապրելու, ոչ թե հիմա կոմետներ են գնում, բավականամյաթ ինձ ես Երևան Նիկոլական զզվծրեցիք, աղք, իսկականից աղք է, հունիսի 8, Լուսինը 4 օրեկանա, ու Լուսինը գտնվա Խեցկետունում, Խեցկետունը կենցաղն է, տուն տեղ հայրենիք ընտանիք ծնող, հիմա հենց այս օրվանից, քանի որ Լուսինն էլ ասեց լավ որ չի համարվի ամսի 6-ը, նոր սկսում է ինքը աճել, մտածեք ձեր ընտանիքի մասին, որպես ծնող, մեծահասակների մասին մտածեք ձեր ծնողների, հայր, ծնող, ընտանիք, երեխա, սահման, սահման անպայման մի վերցեք Երևան, Ադրբեջան, Երևան, չգիտեմ, Հայաստանի, ճալ, ձեր ընտանիքի սահմանը, մտածեք ձեր ընտանիքի սահմանը որն է, ձեր ցանկապատը որն է, մտածեք մենակ այդքանի մասին, շքամուտքդ մաքրեք, հետո մի բան էլ ասեմ, այդ սրբազան գոռում են, մարդը սրբազան չի, Հայաստանը սրբազան, հայրենիքն է սրբազան, ոչ թե մարդ, սրբազան ես որն է, սրբազան ես որն է, որ կանգնում է մատը թափ տալի մարդկանց վրա, սրբազան է, որ մարդը սովորական մարդը, մականացի ոչ կար լինի սրբազան, դա իմ կարծիքն է, լավոր է կենցաղային, տեսեք, որպես եւ 4 օրեկան եւ Խեցկետին, կենցաղային լավորը մաքրելու ամեն ինչ, քո սահմանը,
քո ցանկապատը, հարցերի շքամուտքդ մաքրի, փողոցդ մաքրի քո արջև, եթե սեփական տուն ունես, կենցաղային հարցերի լուծման համար լավոր է համարվում, հարկավոր չէ անընդհատ էներգիա վատնել անիմաստ, անիմաստ խոսակցությունները անիմաստ են, եւ անիմաստ գորգռոցները, ինչ որ անիմաստ գործողություններ անել, էլի անիմաստ է լինելու գործերի խոսակցությունների համար, ուժերի սպառում կլինի, լավամենակ մնալ ու մտքերի հետ լինել կամ լռել, որ հետո տարբեր հիվանդություններ չստանանք, որտեղ ահա որ հիմա հիվանդությունները դուրս գալի ջրերից, այն կորոնայի ժամանակ ինչքան անգամ պանկապը տենց բաներ եղան մարդիկ, նույն շրջանա շնչուղիների հետ կապված թթվածինի անբավարարվածություն սրտի սպաց, դա կապն է աստու հետի թողած, ուզում ես ամբողջ օրը չգիտեմ ինչ սրբազաներ կթեք հետևից քալիք, ուզում եք գնացեք եկեղեցու պատերը պաչեք, դա հավատք չի, ու հերիքային ձել ընտեղ գրեք, աստուն թողած ընկելես չգիտեմ, լավ է մարի, ես աստու դրան տեղը շատ լավ գիտեմ, եթե դուք այդքան գիտեք, մի նստեք, մի քննադատեք ոչ մեկին, դուք ձեր հավատը ունեցեք ձեր եկեղեցու, ձեր հավատացյալ քահանաների հետ, լավ է, քահանան պետք է սեր քարոզի, ոչ թե գորա ժողովրդին լարի իրար դեմ, դիգինուս իսկ ձեր հետևորդներից շարունակում եք մեզ թվով նամակներ ստանալ, այո, հիմա ես օրակարակ արդեմ, ես չի կարևոր, որտեղ կուտակված այն մեջ ես ամենը չի ուզում ասել, տարբեր հիվանդություններ կստանանք, եթե չլսեցիք դուք ձեր ձանի կամ լուր չմնացիք, պասիվ օրա ոչ այդքան լավ, երկակի բնույթ ունի, քանի որ երկվերակում ենք հիմա, համ-համա զուգահեռ կգնա և չարը, և բանը, և նեգատիվը, և լույսը, ու ավելի շատ հիմա գլուխ կբարձրացնի չարը, որտեղ ընդհանուր ժողովրդին չեն թողում հանգիստ վիճակում լինեն, ու լրագրողներ, հերիքա, հերիքա վաճառվեք, մի քիչ գրագետ տեղեք, աղջիկներ ձեզ մի քիչ նամուսով պահեք, ամուսնուս ասած պարտկվեք մի քիչ, ամոթա, ինչ եք ձեզ քցում անդատ այդ ոստիկանների մեջ, այդ ժողովրդի մեջ, հաճույք եք ստանում քցվստվելու տղամարդկանց, հա, անարմար է, տղեք ուզում են ամուսնանալ, ասում են դրանց վեր ճառնեք, ինձ են անդատ բողոքում, չի կարելի, իրանք էլ զգում են, ժողովուրդը այնքանին արել, որ զզվացրել են, միլիցաներ ինչ անեն են ոստիկան, մոռացել են առաջվա ոստիկանից, փշալ արերը դրել էին, փորձեր մեկնար դուբինկաներով ծեծում, տակ ջուրը շլանգները պահում էին վրա, մոռացան այդ ամեն ինչը, հա, հիմա էլ ոստիկաններին ինչ անեն, երեխեք ջահելն, երեխեք կանգնել են, կարգը պաշտպանում է, որ կարգ ու կանոնը էս է, ամբեղտեղ ոստիկանը չի կա, այդքան էլ ճիշտ, նկատում եմ, որ չարն է իշխելու, ընտրության օրը համարվում, ինքդ ես ընտրելու, որի կողմը կլինես, կարծես ավելի շատ չարին է ձգտում մարդը, որտեղ այ տենց մտածելը սահմանափակ ուղեղով, այն ֆիլմի մեջ, որ Ֆրունզիկը կնոջն ասում է, «Տո սահմանափակ», այդ վիճակն է, օրվակեսը հնարավոր է կոնֆլիկտային իրավիճակ ստեղծվի, տրամադրության անկում, աշխատեք հանդարտություն և խաղաղություն դրսևորեք, պրովոկացիայի չգնանք, որտեղ ահա որ տարածված է աշխարհով հիմա գնում, հատկապես Ռուսաստանը, հատկապես լավ աշխատում է մեզ վրա, քանի Պլուտոնը ջրհոսում է, ինչ չեմ, ես չեմ լսում ժողովրդին ինչ ա խոսում, որտեղ կարճուղ է, սահմանները տվից, հենա Վարդենիսը, հենա Զանգեզը, չի լինելու ժողովուրդ ջան, ինչ որ մեր սահմանին Հայաստանի կա, դա մնում է ուղղակի հիմնավորվում, այս սյուները, որ տնգվում է, ցծվում է, դա նշանակը սա մերն է, այդպես է լինել է, որ առաջ չի եղել, եթե այդքան խելացի հայրենասեր եք, այդ որտեղ հավաքված են, ոչ թե պետք է կանգնեք, այս դուրսարի նա Հողատոյան, նա թուրքա, չգիտեմ ինչը, հավաքվեք, խելոք, փողեր աշխատեք, զենքեր առեք, գրագիտացեք, դիվանագիտություն սովորեք, ակուլտիզմ ուսումնասիրեք, հետո այդ ամեն ինչը կամաց-կամաց հետ կբերեք, կտեսնենք, որտեղ դա տրված է, ոնց որ իրանք արեցին 30 տարի, որ ամեն ինչ կերան Ղարաբաղը, ինչքան Հայաստանը լցրեց Ղարաբաղին, սնուցեց, բայց նրանք ընդեղ հրամատ էին փորում, զենքեր են առում, զինվեցին ու շատ հանգիստ են, որ իրանք մեզ պետք է հաղթեն, այդ է նշանակում է դիվանագիտություն, ոչ թե մեր նման, ոմանց նման, ոչ թե բոլորին նման, կարելի ասել, այդ է կլինի ճիշտը, ու թողեք, եթե տեսեք Վրաստանը միացավ իր առանդիմությունը, այ իրանք կհաղթեն, ջրհեղեղն էլ կարճ եղավ, վերջացավ, իսկ ստեղ թող միանան իրար,
սխալա վարչապետը, թուլա, ագենտա, թուրքա, ռուսա, ինչ չի տակվում, ինքը հայա ու վերջ։ Ու այդքան հեշտ դժվար չի հանել, հեռացնել ռուսի համար, միած սենց կանի կհեռան։ Թող բոլորը միանան, մի բռունցք լինեն, որ որտեղ օտարին դա է պետք, գիգանտ պետություններին դա է պետք, իրանք գիտեն, եթե հայերը իրար միացան, դառան բռունցք, օծն իր պորտով, հավն իր թևքով չի կարող որ դնի Հայաստան։ Իրանց պետք էր, որ մենք պառակտվենք, առանձնանանք, որը հեշտ է կոտրել ու իրենց ստացվեց։ Այսա կլինի ավելաճիշտ մտածել, որը որ չեն անում, որտեվ այդ ուժերին ձեռա տալի, որ մեզ իրարի ձև ու սպիտակի արի, չարու բարյա, Սերժական, Քոչարյանական, Նիկոլական, այդ ճոպիշ բանը, հիմա որ իրանք դուրս կան, հետո ինչ կան են ասելու։ Հանգիստ աշխատանքի օրը համարվում, ինֆորմացիայի օրը, փաստաթղթերի արխիվային գործերի նոր պայմանագրեր, նոր գործեր աշխատեք չկնքել, որովհետև ճիշտ չի համարվի, սպասենք միջև կան մի քիչ հաջողակորեր, միջև ես հիմա մարսը դուրս կգա փոյ համաստեղությունից, մեր կունները ընդեղ հորդ համաստեղությունում է, որ շատ շատերը, շատ կարճ է տևելու, շատ շատերը կփոշմանին ինչ-որ հիմա արել են, որը կխփի կոկորդին, սպազմեր կտա, գինեկոլոգիայի սեռականի լուրջ խնդիրներ ա լինելու, հատկապես այն մարդկանց, ովքեր ցտին կարկուտին գալիս էին տենց տեղի մարդկանց համար հիվանդություններ ու նարկոտիկները շատ վատ կազդել իրանց առողջության վրա, որը որ երիտասարդների մոտ շատ հիմա տարածվեց։ Ղեկավարությունը, գործընկերները, հաճախորդների հետ աշխատեք, մի քիչ զգուշ լինեք, միանգամից բաներ չստորագրեք, բոլորը մտածելու են իրենց խնդիրների մասին ու մեկը մեկին չի օգնելու, արդեն շահն է խոսելու, ցույց կտան իր փրսիրտը ցավում, բայց ոչ մի բաներ չեն անելու, ամեն մարդ իր մասին է մտածելու, իր գործերը, որտեվ հենց իր գործերը լավ չի լինելու, մտածեմ ոնց դուրս կան, բայց մոռացել են, որ խարդախություն շատ են արել։ Հետաքրքիր ճակատագրական որոշումներ աշխատեք, չարեք, չանեք, ավելի թողեք հանգիստ օրեր, որ կգա, հատկապես հարկավոր չէ աշխատանքից ազատվել, սա շատ կարևոր է, որտեղ շատ են հիմա, որ մի քիչ ղեկավար ու սովորական աշխատողի կոնֆլիկտային վիճակը գալով դուրս է գալի իր մարդունաբերում, աշխատեք միանգամից հիմա որոշում չանեք, աշխատանքից դուրս չգաք, միգուցե հենց այդ ղեկավարը դուրս գա, որտեղ ղեկավարության փոփոխություն սպասվում է, բայց ոչ վարչապետի, չխառնեք իրար զրասեմով գրեք։ Առողջական հետ կապված լուրջ խնդիրներ ա տալիս, փոքր անգամ բաց կացողությունը, մատդ փուշ մտավ, մի փոքրիկ հեվացին, անմիջապես դիմի բժշկին, անմիջապես, որտեղ անակնկալներ շատ կա առողջական հետ վերաբերվող, հարվածները, դիմեք նորմալ մասնագետի, բուժվեք, որպեսզի հետո բարդություն չտա, ծովային աղով աշխատեք լողանալ, վաննաներ պարկեք, ջրային այդ վաննաներ ընդունեք, բնության գրկում աշխատեք շատ եղել, բայց ոչ հասարակության մեջ, հանգիստ մեղմ երաժշտություն լսեք, որտեղ լինի մեղեդի, որպեսզի նյարդերը հանգստանա։ Մազերը կտրել այս օր լավորը, հետաքրքիրը, թեկուս մի թեթևը կտրեք, որովհետև դա օրգանիզմի մաքրման օր է համարվում, այս մազերը կտրել է, որտեղ մազերը ինչքան ճյուղավորված է, այնքան բացասական էներգիան ընդեղ շատ է։ Ու ինքը արագ կաճի, եթե լուսինը նոր սկսում աճել, այդ ժամանակ մազեր կտրելը, լուսինը սկսում ավելի, մազերը սկսում ավելի արագ կաճել։ Երազներ այսօր ավելի շատ ծնողներին ա վերաբերվում, դա ուղղություն ա տալիս, ինչ ենք մենք ժառանգել, ինչ ենք մենք ժառանգում մեր ծնողներից, լավից, թևատից ու արդար եղեք, ինչքան էլ ասենք այդտեղ նյութապես, սոցիալապես ապահոված ընտանիքա, պիտի միայն նայենք մեր մաման պապան ինչպես են փող աշխատել։ Այս ինչ փողերով մենք ունենք այսքան բաներ, չէ որ մենք բոլորս է գիտենք սովորական քրտնիկով, այդ ռոջիկ ստացող մարդը չի կարա այդքան վիլաներ ունենա, այդքան մեքենաներ կամ այդքան բրիլանտներ ունենա, թող տեսնեն իրանք ինչքան էլ ասենք մենք բիզնես ունենք, այնքան մարդը բիզնես անում, բայց վիլաներ չունի, Հայաստանից դուրս էլ տներ չունի, ու շատերին էլ բանկերը գրավդրած գույք ունեն, այ թող տեսնեն, որ հետո պատասխաններ չգա իրանց երեխաներից, պտենց որ, իսկ այդ պատասխանը հեռու չի դա, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսնա, որտեպ խավարում ունենք, սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի երկու, ինչ դաստիրակություն ենք ստացել, ինչպիսին են եղել, խարդա, խապեպա, թե ազնիվ աշխատասեր են եղել, սխալներ, իրենց սխալների պատճառով խնդիր կունենան,
ու կամ ունենք երեքը շատեր, այսքան։ Այս լուսնային համար ես հերոստադիտողների նամակներից։ Ինչպես։ Մեր հերոստադիտողների կողմից ուղարկված նամակները։ Լավ, այդ ծառերը չասեմ, ժամանակ չունենք։ Հա, շատ խոսեցի երկար։ Հա, մի շատ հավանում եմ իրոք հայրեն ասել, անկեղծ ես իրան կարող եմ ասել, մայր, կին, ծնող հարս, այս ամեն ինքը կա։ Ծրագրավորողա։ Հայ է։ Հայ, աղջիկա, Միլենա։ Որտեղ է ապրում։ Խորվիրապ։ Շատ համարձակ աղջիկա, ինչով է համարձակ, որ վստահ իր ամեն ասածի մեջ, որտեղ ինչի այսքան ժամանակ ինքը գրել է, ինչ գրել է, ես տեսնում եմ ունի հիմնավորում։ Ենթադրություններ չի, կարծիքներ չի, ես էլ ասել եմ, չեմ սիրում կարծիքներ հայտնել, բայց ձեր մեջ ձեր կարծիքները։ Ինքը ուսումնասիրում արդեն օկուլտիզմը, բավականին հետաքրքրեն յոթեր ա գրում, իզելա խնդրումը բաներ ուղարկի կարդամ, ուզում եմ իրանից մի փոքրիկ բան կարդալ, ինքը հետաքրքիր պատմություններ ա գրում, ինձ ուղարկում, ու շատ հուզվեցի միջալոց, ու հետաքրքիր օր ա, տեսեք ինքը ուղարկել ա մի քան օր առաջ, բայց այսօր Լուսինը Խեցգետինում ա, ու մենք երկվորակում ենք ինֆորմացիա ենք տալի ընտանիքի կենցաղի ծնողի մասին, հենց ես էլ այսօր համընկավ, ինքան բաներ ա գրել հետաքրքիր։ Ձեզ մի դեպք պատմեմ, մեր գյուղում կար մի տարիքով կին, իր ամուսինը շատ շուտ մահացել էր, ինքը քրդախոս էր, մեր բակի ես անունն էլ ասում եմ, որտեղ հարցրեցի, կարելի ասել առանց վախենալու, առանց տատանվել անունը տուր, որտեղ ինքը վստահ է իր ասածների մեջ, Նազու տատիկն էր, ուներ 4 աղջիկ և 5 տղա, 9 երեխա ուներ, 9-ը երեխա, բայց իր երեխաները բնակվում էին այդ երկրում, գրելա որը որ մի երկրում է, Եվրոպան է հիմնական, ու Մոսկվայում էլ կա, մեկը մեկից հարուստ, բայց իրենց մորը թողել են անտեր ու դուրս, պատի տակերը իր միջնեք տղեն շատ վատներ, միշտ խեղճին ահեր տալիս, երկար տուն կխեղտեմ, ես չէի կարդացել, գրել է, եթե եկարտում կխեղտեմ, հետ յոլա չէին գնում իրար հետ, այսինքն տղին ու հարսը վաղուց էին, խեղճ կնոջը գիշերները չէր քնում, միակ տեղը, որ հանգիստ էր իրեն լզգում, իմ կողքին էր, հենց գալիս էր հարևանի հարսը, հենց գալիս էր, ասում էր Միլեն ջան, այ հարշան, մեռնում եմ, լավ չեմ զգում, ես ինչ բանն է ինձ, պետք ես էլ ասում էին Նազո տատի, ճնշումս լավ չի, մի հատ չափի, ես էլ չափում էի, դեղը տալիս է, հետո սուրջ, հետո հաց է կերակրում, ու տենց գրեթե ամեն օրը միջև ինքն էլ միշտ օրհնում էր, այնքան էի ուրախանում ինձ, շատ լավ է ես զգում, խեղճս հանգիստ էր, որ նայում է իրեն, մորս պես իրան հետևումը խնամում է, մեջ կրի, իմ մեջ էլ անդատ կրիվ է տալ, լավ ես կինը այդքան երեխաներ ունենա, բերի ինչ օրերով մեծացնի ու սենց մենակ թողնի, ամուսինը շուտ կորսել է, մենակ այդ երեխեքին մեծացրել է, ու թողնի դրանք բախտին, ես ինչ տեսակ են այդ երեխեքը, բախտի կա մայչուկին ու իր ծեր հալով գնում էր դաշտ, այգի կապում էր, որ մի քիչ կապում էր ընդեղ, ու քախաներ անում, որ մի քիչ փող հավաքեր, հացարներ ու իրա թոշակնել մեկ-մեկ մի երեք ամսվա մեջ փող էր տղեն ուղարկում, երեք ամսվա մեջ, թե չէ տղեքը այնքան ունեցվածքի մեջ լացս գալիս էր, ում տուն գնում էր, դուռը փակում էին, դեմքին ինձ էլ ասում էին, ինչ ես թողնում ձեր տուն, մի թող, բոլորին կոպտում էի, այդ հարցով ասում էի, ես ձեզ նման չեմ, անսիր չեմ ու պատասխանը ձեզ խիղճ ունեմ, թողեք ես որոշեմ ինչ կանեմ, դուք ինձ ոչինչ մի սովորացրեք, հոգի ունեմ տալու Աստծուն, չեմ կարա երբեք այդպես պահերի ու դեպքերի աննկատ անցնեմ, միշտ ինչ էլ լինի, թեկուզ ամենավատին ես ձեռք եմ մեկնում ու կմեկնեմ մինչև մահս, մի խոսքով միշտ գալիս էր արի զանգի Հասմիկին, այդ էլ են մի աղջիկ, նա իր փոքր աղջիկը ապրում է մեր գյուղի կողքի գյուղը, բայց երևի ամիսը մի անգամ գար տեսներ, աշխատում էր խեղճ աղջիկ ու տենց էլ շարունակ հարևանը տեղ չէին տալիս, սաղոր արևի տակ նստում էր դուրսը, ես էլ պատուհանից նայում էին, ձեն է տալի Նազո տատիկին,
Արիստեղ մեր հայաթղը նստել արևին մեղքես այ կնիկճանարի ներս։ Երազների մեջ էր ապրում, իր երեխաներին էր աչքը ճանապարհին, որ նոր մեռնի։ Գալիս էր ջերմություն էր ունենում, ջերմություն էր ցուցաբերում, լացում էր, հաց էր կերակրում, կշտանում էր, ուրախանում էր, հետո տխրում էր, մեկ-մեկ էր, հազիվ պահում էր իր արցունքները, ասում էր, ասում է մի լացին Ազո տատի ջան, ոչինչ, իրենք էլ կմեծանա, որ մամաս գալիս էր, այնքան էր գովում, սաղ գեղին, իմ մասին գովում է, լավ բաներ էր ասում, թե ոնց եմ իրեն ձեռք մեկնում։ Մի քիչ կարճացնեմ այստեղ, մի երկու օր չեկավ, հետո երազդից տեսա, որ հիվանդանոց պառկած էր, սպիտակ շորերով առավոտ հելա, զանգեցի, որ իրոք լավ չի եղել, գիշերով տարել են թոքաբորբով, շտապօգնությունով հիվանդանոց, մենականտեր հիվանդ էր, անցավ մի օր, այս գյուղի աղջիկը գնացել էր հիվանդանոց, հետո զանգել են երեխաներին, որ գային հասնեին, գոնե խեղճկինը տեսներ ու նոր հոգին ավանդ էր, մի շաբաթ պարկեց հիվանդանոց ու մահացավ։ Մինչև եկան երեխաները արդեն մահացել էր, հետո իրա երեխաները գլխներին էին տալիս ու լացում, ես ինչ արեցինք մենք մեր մոր հետ, բժիշկներն ասել են, ճնշում է հելերեր ու խփել գլխին, տենց էլ կարոտով մնաց էս աշխարից առանց երեխաներին տեսնելու ու տենց խռոված գնաց, որ իմացավ մարմնովս մի տող անցավ, միահավոր ցավ, ափսոսը տենց էլ գնաց կարոտով երեխաներին, հիմա նոր փոշմանել են, շատ վատ են վարվել իրենց ծնողի հետ, առողջ ժամանակ ջերմություն չտվեցին, չտարան պահին, փողերի մեջ լող էին տալիս, խղճիս դեմ չգնացի, ես էլ սկեսուրիս հետ գնացի, հրաժեշտ տվեցի ու եկա։ Մեծերի օրհնանքը հազար անցնեիք ու փորձանքից փրկվեք, մեծերին հարգողը երբեք վատ բան չի լինի, ես շատ եմ փորձանքներից պրծել ու շատ համոզվել եմ, որ հարգելով, մի խոսքով մեծերին հարգումը իրա երազը ճիշտ է եղել, եւ ինչքան խնդրում է, որ ինչքան կարող եք ձեր ծնողներին փողոցի հարիվանել, մեծ ասակ լինի, պահեք, կոգնեք, մի բաժակ ջուր էլ տաք էլի բանել, որտեվ կյանք ինքը այդքան բոլորը անգրագետ կրկնում են, բումերանգ, բումերանգ սկիչեն էլ հասկանում, բումերանգն ինչն է, բումերանգն էլ մարդու խոսքն է, որ բերանից բանը խոսում ես, բերանից առաջ մտածի, նոր հետո խոսի, այսպես տխուր պատմություններ, տխուր պատմություններ, հիմա ես մի եվրեի ընկեր ունեմ, Facebook-յան ընկեր, հրյա Միկինա, որը միշտ հետաքրքիր իմաստություններ է, ինձ համար կապ չունի, ինձ ասկլնին, մարդ եթե իմաստունա խելացի է, ես լսում եմ ու կարդում եմ, ուզում եմ այդ կնոջից մի բան ասեմ, մի հրյակին ռուսների մասին հետաքրքիր միտք արտահայտում, որ ինչքան բարեր կա, որ ասում են ռուսերեն են, ռուսական են, բայց այդքան էլ ռուսական չի, ուստի Կալաշնիկով ավտոմատից գալիս է, որ իրբեր ռուսների ստեղծածնա, մադրոշկաները, պրիմուսը, վալենկաները, ալկոհոլը, այդ ոչ մի բան է, ռուսական չի, և գրել է հերթով, օղին այդ ալկոհոլը, հորինել են լեհերը, ալկոհոլը արաբները, վալենկաները մոնղոլները, պրիմուսը գերմանացիք, մատրոշկան ճապոնացիքին ունեն, հյուրտաներ ունեն, հետո տեղել կան այդ մոնղոլներն էլ, որ սենց փոքր-փոքր տնակներ իրար մեջ մնաց, մատրոշկային ասել, միայն մի բառ է, որ հենց ռուսներին է, դա պագրոմը, այդ հայերեն ես չկարողացա գտնել, պագրոմը որն է, որ ամբողջ 65 երկրներում առանց թարգմանվելու այդ պագրոմ բառը օգտագործվում է, այսքան պարողուս չէ։ Տիկինուսյա, ձեզ լսելը շատ հետաքրքիր է, կարող ենք երկար խոսել, դուք էլ կարող ենք շատ հետաքրքիր պատմություններ պատմել, բայց քանի որ մեր ծրագիրը մոտենում է ավանդին, այսպես եզրափակիչ միգուցե խոսք ասեք։ Մի հատ փոքրիկ ստեղ էլ էս հունիս ամսվա մասին ասեմ մի բան, մի րոպե վերջացնենք դրանով, մենք մեծամիտ ենք, ես ուզում եմ, քանի որ ասես մի քիչ տոնով խոսակցությունը գնաց, մի քիչ էմոցիոնալ եղավ, բայց ես այդպեսի մարդ եմ, մենք մեծամիտ ենք, գորոզամիտ ենք, կամբարտավան ենք ու հերիքա, մենք ամեն ինչով ասենք, մենք ես ենք ունեցել, մենք հայ ենք, մենք չի սազում, ոչ մի ազգին էլ անառակություն, ալասերբայցություն չի սազում, ռուսներն են նույն բան ասում, չնայած ընդ էլ ռուսները չկան, սա թաթարներ են,
Բոլորն են թաթարներ։ Այդ Լենինը երբեմն տեղից հանելու շպրտեն։ Որ այդ ազգն էլ մի քիչ շնչի գոնե, այն էլ էր թաթար։ Պուտինը բոլորով հանդերձ թաթարը հրեական ինչեր են։ Որ ես մեր, դուք տեղակեք, որ 1920 թվականից 22 թվականը, որ սովեր ամբողջ Ռուսաստանում, ու ամերիկացի բավականին գումար, ես ընդ էդ թվերն էլ քանի միլիոն գումար էին ուղարկել ու օգնություն լիքը, որպես այդ ժողովուրդը սովից չմահանա, որտեվ սկսել են իրար ուտել արդեն, սպանել ու մորթել ուտել, որտեվ սով էր։ Ու Լենին այդ գումարից ինչքան միլիոն ուղարկեց Թուրքիա, որպեսի զենք վերցնեն ու հարձակվեն հույները և հայերին ոչնչացնեն։ Լեն ժամանակվանից, բայց չուչելին են չեն ընդեղ պահել ու միջև հիմա էլ մագիայի ամբողջ Լենին ընդեղ կա, որ մի թվից ինքը մագիա, դրա համար Ռուսաստանը կարգի չի գալի, մի քանի հատ ընդեղ, որ բաներ են սարկել, հետ էլ իրանք էլ չեն, հիմա ինքը կործանման ա գնում, պետք չուչելին ընդեղից հանեն շպրտեն, այդ շատ մեծ կեղտոտ ուժ ա, որտև թաթարը թաթարին պահել ա ընդեղ, իսկ մագիան ընդեղ շատ ուժեղ ա, հրյաները մագիա ունեն ու շատ ուժեղ ա, թաթարներն էլ ավելի ունեն, ամի կեղտոտ բաներն իրանք են անում։ Լավ, այս հունիս ամիսը, տեսեք, հունիս ամիսը զույգերի հարաբերությունների հստակեցման հարկավոր է աշխատեք չհասնեք վեճերի, որպեսզի զույգերի այդ վեճերը չլինի, որտեղ բախումներից հեռացում կտա, ամուսնալուծություն կտա։ Գործնական հարցերում էլ շատ կարևոր է, խոսքը շատ կարևոր նշանակություն ունի, լեզվի իմաստությունը դեր կկատարի, իմացությունը, ինտելեկտը պահպանեք, յուրաքանչյուր հարցը նպատակային պիտի լինի, ինչ հարց գործողություն անում է, գոնե մինչև ամսի 15-ը թող լինի նպատակային, որտեղ բախումներ ա տալու, անիմաստ չգոռան, անիմաստ չհավաքվեն, ամեն ինչ պիտի ունենա լուրջ իմաստ ու նպատակ, որ հետո խնդիրներ չառաջանա, որտեղ տղաները գնում են այս աշխարից, մեր տղաները միջև 45 տարեկան մահանում, 21, 27, 28, 40 տարեկան, հանկարծակի գոնեին հանուն է տերեխեքի, այդքան զոհեր եղավ չեն խրատվում, ես ինչ է ես հայերի մոտ ստացվել տո։ Ինքներդ որոշեք ինչպես անել, ոչ մեկի ազդեցության տակ աշխատեք, չընկնեք, որտեղ մինգի ոչ մեկի ազդեցության տակ հանգստացի մտի քո մեջ, քո ինքդ քեզ սիրի, ինքդ սիրի քեզ ու մտածի քո մասին հայլուն նայանկեղծ եղի, մի լսիր ոչ մեկին, ոչ մի լրատվական, ոչ մի Facebook, սուտ ա բոլորը, կեղծ ա մանիպուլացիա, պատմություն կարդացեք, խորինացի կարդացեք, ուղեղներդ աշխատացրեք, տեսեք ինչից ինչ եղավ, ինչպեսի խնդիրներ կլեն, թե չէ, դա անցյալի սխալներից ա գալի, անցյալը դա Քոչարյան սերժական չի, ավելի անցյալ ա գալիս, ֆիզիկական հարվածներ կստանանք, հիվանդություններ ու մահ, տանը կարող եք տեղի փոփոխություններ անել, քանի մարսը խոյում ա, որպեսի չձանդրանակին է, մի օր Սերվանտ են կոմբրտի, մի օր Արթուր Սեղանն են կոմբրտի, որ անտար նորություններ տեսնի, աչքը նոր բանի սովորի ու աշխատեք ամուսիները մի քիչ բանտիկը գլխին ընդունեք, էլ մի քիչ ուրախ ընդունեք, մի քիչ ձեր ամուսիներին ուրախ ընդունեք, որ տան մեջ երեխեքը ճիշտ մեծանա ու դրսի այդ բազարի հետ գործունեք, որտեղ վելեմ կրկնում ժողովուրդ ջան, պակաս հայրենասեր չլինեք, այդ սուտի պուտի հայրենասեր գոռացող, որտեղ հայրենասեր չի, եթե դու քո ընտանիք առողջ պահեցիր, կեղտոտ բաների մեջ չեն գծար ու գիտելիք մցրեցիր քորեխիք, միշտ ու գդառնաս հայրենասեր, աստված օրհնի մեր ազգին, ձեզ էլ առողջություն։ Եղարտիկին Լուսյա, շնորհակալ եմ այսօրվա համար ևս, դուք նույնպես եղեք պինդ ամուր և ամենակարևորը երբեք մի շեղվես այն ուղուց, որով գնում եք դեպի վաղվորը։ Աստված օրհնի։ Եղավ։ Շերի բարեկամներ, աստղաբան հոգեբան Լուսյա Հակոբյաններ, հերթական անգամ Բաս TV տաղավարում։ Այսօր այսքանը, ցտեսություն։